եմ բոլորին։ Այսօրվա միջոցառումը կազմակերպված է Հայ գործարարների ասոցիացիայի կողմից էկոնոմիկայի նախարարության հետ համատեղ։ Շատ ողջունում եմ հայկական բիզնեսի ծավալումը արտերկրում։ Այստեղ արդեն ներկա գտնվեցին մոտ 180 արտադրող ընկերություններ, որոնք B2B ֆորմատով հնարավորություն ունեցան ստանալ իրենց հետաքրքրող հարցերի պատասխանները։ Для армянских производителей мы делаем максимально льготные условия со старта. Это преимущество в виде консультации и ведения бизнесов на территории Российской Федерации, консультаций юридических, бухгалтерских, налоговых, всего того законодательства и предоставление возможностей именно работы на нашей территории. Հանդիպումը այնքանով հետաքրքիր էր, որովհետև սա եւս մի կոնկրետ օղակ էր, վերջնական օղակներից մեկը, որտեղ որ հնարավոր է միանգամից ապրանքների վաճառքի հետ կապված խնդիրները լուծել։ Մոտ մի տարվա մեջ բավականին աշխարհի տարբեր կողմերից զգացվում է, որ մեր հայ սփյուռքի հայրենակիցները ուզում են ամեն կերպ օգնած լինել եւ շատ ավելի լավ պրոցես է գնում, երբ որ նաեւ դա բիզնես առումով, ոչ միայն օգնության առումով։ Շատ շնորհակալ ենք իհարկե Տաշիր խմբին։